Այսօր նաև հայտարարեցիք, որ 2018-ին Հայաստանի Հանրապետության առաջին նախագահը ասել է, հողերն արդեն պիտի տաս։ Արդյոք ձեր այս հայտարարությունից կարող ենք ենթադրել, որ ձեր պնդման համաձայն հետևել եք առաջին նախագահի ենթադրյալ հորդորին, պատերազմով տվել եք հողերը, սակայն բնականաբար ողբերգական ելքով։ Եվ հիմա խնդրում եմ այս ամբիոնից հրապարակային հայտարարեք շատ կոնկրետ, ինչ էիք բանակցում և որն էր ձեր բանակցությունների զրոյական կետը։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Գիտեք ինչ, ես այդ որ ձևակերպումներին արդեն անդրադարձել եմ, կոնկրետ հասցեատերերին մղելով, հղելով այդ ուղերձը, որ դավաճանը դուք եք, կապիտուլյանտը դուք եք, հողատուն դուք եք։ Հիմա ով ուզումը իր վրա վերցնես ուղերձը, ազատ շրջանառության մեջ է, եթե դուք էլ եք ուզում դրանից բաժին վերցրեք, հանգիստ կարող եք վերցնել։ Իսկ մենք բանակցել ենք հետևյալը, եւ մեր բանակցածի շրջանակը հրապարակված է 2019 թվականի մարտի 13-ին Ստեփանակերտում տեղի ունեցած Հայաստանի Հանրապետության եւ Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդների համատեղ նիստում։ Մենք բանակցել ենք, որ չենք պատկերացնում հարցի կարգավորում առանց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ներկայացուցիչների մասնակցության, մենք չենք պատկերացնում հարցի կարգավորումը առանց Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման և չենք պատրաստվում միակողմանի զիջումների, մենք պատրաստ ենք փոխզիջումների և չենք պատրաստվում միակողմանի զիջումների, և մենք այս դիրքորոշումը տանելու համար պայքարել ենք միջև վերջ անմնացորդ, միջև այն վերջին վարկյանը, որ հնարավոր էր պայքարել։ Հարցականքում եք։ Պարոն Փաշինյան, ամենամեծ ձեր ցանկության դեպքում էլ ես որևիցե կերպ չէի կարող մասնաբաժին ունենալ ձեր որակավորումներին, որովհետև ես ոչ պատասխանատվություն կրողն եմ, ոչ պատերազմի ելքի արդյունքները տվողն եմ և ոչ էլ բանակցողն եմ։ Այդ իսկ պատճառով համարում եմ ձեր հայտարարությունը հերթական ուղղակի մանիպուլյացիան այս ամբիոնից, և իմ հարցադրումները շատ կոնկրետ էին, որոնք վերաբերում էին և ձեր կողմից առաջին նախագահի վերաբերյալ հնչած մտքերին, և այս ամբիոնից դուք փաստորեն իմ հարցին պատասխաններ տալու փոխարեն կոնկրետ անվանակոչումներ արեցիք ինչ-որ մարդկանց, որոնք ինձ հետ ընդհանրապես ոչ մի կապ չունեին, հետևաբար այս մասով որևիցե արձագանք ձեր պատասխանին ես չունեմ։ Ես այսպես եմ հասկանում, որ առնվազն ձեր մոտակայքում նստող մի շարք մարդկանց դիրքորոշումը հետևյալն է. եթե դուք պատասխանատուն չեք, դա ձեզ իրավունք է վերապահում անել անպատասխանատու հայտարարություններ։ Կարող ենք համարել սա ձեր քաղաքական հավատամքը և կարգախոսը, և համենայն դեպս, եթե դեյուր է այդպես չէ, դեֆակտո այդպես է, և մենք դրանում համոզվել ենք բազմիցս, և այսօր էլ մի քանի անգամ դրանում համոզվելու առիթ ունեցանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Քիչ առաջ ազգային ժողովում հարց հնչեց ազգային ժողովի պատգամավոր Էլինար Վարդանյանի կողմից, մտահոգ հարց, որին չգիտես ինչու տրվեց նյարդային պատասխան։ Ես կարծում եմ, որ ազգային ժողովում, ում կողմից էլ որ հնչի, նման հայտարարություններ այդ տոնով, թե մենք գիտենք ինչ թելից եք թելում, մանում, ով եք դուք, ձեր շրջապատն ով է, այդպիսի սպառնալից, այդպիսի տոնով հայտարարություններ անընդունելի են, այդպիսի հայտարարությունների ազդեցություն են ունենում նաև ազգային ժողովի որոշ պատգամավորների վրա, որոնք խուլիգանական կռիվներ են հրահրում նույն ազգային ժողովում, այնպես որ ես կոչ եմ անում և նաև պարոն Սիմոնյան ձեզ հորդորում եմ, որ թույլ չտաք ազգային ժողովից նման հռետորաբանություն հնչի, որովհետև մենք ճանաչում ենք Էլինար Վարդանյանին, Էլինար Վարդանյանի շրջապատին էլ ենք ճանաչում, և եթե այդպիսի մի ահասարսուր կերպար է Էլինար Վարդանյանն ու իր շրջապատը, ապա կարելի է այդ մասին ավելի բաց ասել, բայց ամեն դեպքում մենք գիտենք, որ Էլինարը և Էլինար Վարդանյանի շրջապատը Հայաստանին եռաբլուրներ չեն նվիրել, տուն
պատերազմ աղետ ողբերգություններ չեն բերե, ճակատենն ու որոտանն էլ, Արցախի կեսն էլ թշնամուն չեն հանձնել։ Հիմա հարցս։ Ճիշտ է, երեք արտաքին գործերի նախարարության հայտարարությունից հետո մի մասը անցել է, բայց որպեսի հանրության մոտ, քաղաքական ուժերի մոտ տարակուսանք չմնա, ես ուզում եմ, որ հստակ լինի պատասխան, թե փողվարչապետների մակարդակով ինչ պայմանավորվածություններ են ձեռք բերվել և ինչի շուրջ են այս պահին բանակցում, բացի այն հայտարարությունները, որ բանակցում են ճանապարհները ապա շրջափակելու մասին կոնկրետ, և ինչու է ադրբեջանական կողմը Աշգաբադյան համաձայնագրում կարողացել սպրդել, թե չգիտեմ ինչ անել, տեղավորել ինչ-որ Զանգեզուրյան Միջանցքի մասին հայտարարություններ։ Այդ ինչ հիմքերով են, այդ որ բանակցությունների հիմքերից ելնելով են, կներեք, հիմա ավարտում եմ, այդ հայտարարությունը ես խնդրում եմ հնարավորին չափ պարզաբանում, ինչ է բանակցում փողվարչապետների մակարդակով, և պարոն Սիմոնյան, ձեզ էլ հորդորում եմ ձեր հայտարարությունից հետո հանդիպել գերիների ծնողների հետ, ճիշտ է, վարչապետի պաշտոնակատարը ասում է, որ ինքը տասնյակներով է հանդիպել, բայց Գյումրիում, Երևանում, հիմա գերիների ծնողները վրդոված են, զայրացած են, ես ձեզ հորդորում եմ իրենց հետ հանդիպել։ Նախ եւ առաջ, վարչապետի պաշտոնակատար չի, վարչապետա, որովհետև այդ պարագայում դուք էլ պատգամավորի պաշտոնակատար եք, հուսամուղակի սխալվել եք։ Երկրորդը մի ընդհատեք, խնդրում եմ, երկրորդը ինչ վերաբերում է գերիների հետ հանդիպելուն, ես այսօր իմ համաձայնությունը տվել եմ, իրենք չեն համաձայնվել այդ քանակով հանդիպել, քիչ առաջ ես նույնպես համաձայնությունս տվել եմ իրենց ավելի մեծ քանակով հանդիպելու, և վստահ եմ այդ հանդիպումը շատ լավ կանցնի։ Ինչ վերաբերում է ձեր անձնական գնահատականներին, ձեր պատկերացումներին կապված քաղաքական ելույթների, կարծում եմ ոչ ես, ոչ դուք քաղաքական ելույթներ մեկնաբանելու և պահանջ դնելու առումով անշնորհակալ գործով կզբաղվենք։ Ինչ վերաբերում է խուլիգանությանը, այո, ճիշտ եք, ազգային ժողով խուլիգանության տեղ չի, և դա վերաբերում է ոչ միայն պատգամավորներին, այլ նաև պատգամավորների օգնականներին, որոնք միջանցքներում իրենց պետք է պատշաճ կերպով պահեն, և ես ձեր հետ համաձայնեմ և խստորեն դատապարտում եմ յուրաքանչյուր տեսակի բռնության արտահայտում և խուլիգանության արտահայտում, ում կողմից դա ուզում է եղած լինի։ Շնորհակալություն հարցի համար, ձեր հարցին կպատասխանի փողվարչապետ Մեր Գրիգորյանը, խնդրեմ, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Ազարյան, տեսեք, ոնց է կառուցվում մեր աշխատանքները, ոնց են սկսվել այդ աշխատանքները և ինչ դրամաբանությամբ են ընթանում։ Ի սկզբանե, երբ որ դեռևս հունվարին, այսինքն երբ որ ստորագրվեց և Երակոմ ստորագրվեց հունվարի 11-ի հայտարությունը, որի շրջանակներում աշխատանքային խումբը ձևավորվեց և սկսեց աշխատանքները, մի շատ կարևոր արձանագրում եղավ, և որից հետո առաջ